Գործընկերներ, ես այսքանով ավարտեմ։ Ենթադրել, որ տնտեսական Ըստ էության իմ գործընկերը ամեն ինչ նշեց, ասեք։ Ես ընդամենը մի հայտարարությամբ լրացում կանեմ։ Մենք հարցեր տանք, հայտարարություն մի արեք։ Կարող ենք ենթադրել, որ տնտեսական հանցագործության հիմնավոր կասկածը այս դատարանը հաստատել է, որովհետև եթե կոչով չպետք է լիներ այլևս անազատության մեջ, ստացվում է դա է։ Ձեր հարցը հասկացա։ Դատական ակտը դեռևս չենք ստացել, բայց ունենք հստակ մի հանգամանք իրավական պրոցեսում, եթե փողերի լվացման դրվագով հիմնավոր կասկածը չհիմնավորեր, ինչին եկել էր օգնության վճռաբեկ դատանի որոշումը, ապա կալանքը միանշանակ չեն կարող երկարեցնել։ Իսկ ինչ վերաբերվում է Իսկ ինչ վերաբերվում է իմ, այո, իհարկե, իսկ ինչ նշեց իմ գործընկերը, որ դեռևս 3 ժամը 18 անց 30-ի դրությամբ արդեն իսկ լրատվական ցանցերում, մասնավորապես Ժամանակ օրաթերթը գրել էր, որ խափանման միջոցը հայկական ժամանակ, ներողություն, գրել էր, որ երկարացվել է, ապա պետք է նշեմ, որ այո, դրա մասին մեր անհանգստությունը արտահայտել ենք նաև դատական նիստում, արդեն ժամը 11:00-ին դատարանին բարձրաձայնել ենք, դատարանը վրդովվել է, որ մենք նման իրականություն ենք լրատվական միջոցներից, իրականություն չէ, չակերտավոր իրականություն ենք բարձրաձայնել, ասելով, որ նշվածը ինչ կապ ունի ինձ հետ, տեսանք, թե ինչքանով կապ ուներ։ Կինգա, մի հարց, պարոն Կարապետյանը մասնակցում էր նիստին։ Իհարկե, մինչև վերջ։ Հայտնեց, խոսեց։ Բնականաբար հայտնեց, որ պարոն Կարապետյանը որևէ առնչություն չունի այս ամենի հետ, առաջադրված մեղադրանքները չի ընդունում եւ որևիցե կերպ, անգամ մեծ ցանկության դեպքում ոչ մի կերպ խոչընդոտելու ոչ միտում ունի, ոչ նպատակ։ Տիկին Գասպարյան, այս 53 քննիչներից բաղկացած խումբը, այս ընթացքում 53, ինչ քննչական, ձեզ հայտնի ինչ քննչական գործողություններ են իրականացրել եւ ինչպես եք գնահատում նրանց ջանասիրությունը։ Բավարար ջանասիրության մասին եւս դատական նիստում բարձրաձայնվել է։ Օրինակ, բավարար ջանասիրություն որպես այդպիսին՝ թարգմանիչ ներգրավել, փաստաթղթերը թարգմանել եւ այլն եւ այլն, ինչպես նաեւ կապված այլ մեղադրյալների հետ գործողություն, օրինակ, մեկ այլ անձի բնակարանում խուզարկություն։ Չեմ կարող նախաքննական գաղտնիքի։ Ոչ, Սամվել, ոչ մի գործողություն, ոչ մի գործողություն։ Ես մեկ կես րոպեանոց գործողություն անգամ չի կատարվել, հարգելիներս։ Տնտեսական հանցագործության մասով իրեն պատկանող ձեռնարկություններում քննչական գործողություններ, հարցաքննություններ, չգիտեմ, փաստաթղթերի ուսումնասիրություն։ Սամվել Կարապետյանի հետ որևիցե գործողություն մեկ ամսվա ընթացքում չի կատարվել։ Այսքանը, հարգել։ Ես կալանքի տակ է գտնվել, այսինքն ոչ մի գործողություն չի կատարվել։ Լավ, կարող է իր մասնակցությամբ չկատարվել, բայց կատարվեն այլ գործողություններ։ Սամվել Կարապետյանին վերաբերելի ոչ մի գործողություն։ Տաշիր գրուպին եւս։ Այո, չունենք մենք նման հանգամանք, ունենք միայն վճռաբեկ դատանի նախադեպային որոշում, հարգելիներս։ Մի բան էլ հարցեմ, այս որը որ մինչ օրս չենք ստացել մենք։ Տիկին Գասպարյան, այս մեկ ամսվանից առաջ Տաշիր գրուպի տարբեր ձեռնարկություններում, քննչական տարբեր գործողություններ, այդ տնտեսական փողի լվացման, հարկեր տուրքեր չվճարելու հոդվածներով կատարվել է։ Տեսեք, դրանց հետ կապված, եթե անգամ կատարվել է, Սամվել Կարապետյանը որևիցե առնչություն չունի։ Բայց կատարվել է։ Ես տեղյակ չեմ դրան։ Դրա մասին տեղեկություն չունեմ։ Որ ասում եք առնչություն չունի, ինչ նկատի ունեք։ Իրեն պատկանող ընկերություններ են, դրա համար եմ։ Բացարձակ մեղադրանքի հետ Սամվել Կարապետյանը որևէ առնչություն չունի։ Այսքանը կարող եմ ասել, դատական ակտը կստանանք։ Առերեսում նման գործողություն, նրա դեմ ցուցմունք տված։ Գիտեք, երբվանից ենք միջնորդում, որ առերեսում կատարվեն։ Մեր միջնորդությունը հետևյալն է. եթե կան անձիկ, ով ցուցմունք են տվել Սամվել Կարապետյանի դեմ, խնդրում ենք բազմիցս միջնորդություններով, որպեսզի կատարվի առերես հարցաքննություն։ Մենք միջնորդությամբ հանդես ենք գալիս, եթե կան այդպիսիք, մենք չունենք, որ կան այդպիսիք։ Իսկ կան, որոնք որ տնտեսական հանցագործության մասով դեմ են արտահայտվել Սամվել Կարապետյանին։ Ոչ, չունենք նման տեղեկատվություն։ Շնորհակալություն ձեզ։